Առաջինը պետք է ասեմ, որ այսօր նաև Հրանտ Դինքի սպանության օրն է և մենք հասկանում ենք, ինչ է տեղի ունենում ընդհանուր առմամբ 100 տարի անց, թե մեր տարածաշրջանում, թե մեր պատմական հայրենիքում և թե նաև մեր հայկական երկու պետություններում և որոնք են այն կարևոր պահանջները, որը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է հետապնդեն։ Եվ հենց այդ իսկ համատեքստում մեկ շաբաթ առաջ այդ ոչրագործության օրը, դե չգիտեի նույնիսկ, իհարկե օրենքի նախագիծը արդեն մի քանի ամիս է ինչ պատրաստում էի, այդ օրը ես այս օրինագիծը դրել եմ պաշտոնապես շրջանառության մեջ ազգային ժողովում, և այս օրինագիծը նախատեսում է իհարկե մեր իրավունքների ճանաչում և մեր իրավունքների նաև հետապնդում, և սա այն մեր արտաքին դիվանագիտության և նաև մեր ազգային անվտանգության հայեցակարգի բաղադրիչներից մեկը պետք է լինի, որը մինչ օրս այս շուրջ 25 տարվա մեր ազատ պետականության ներքո մենք չենք բարձացրել։ Մենք ունեցել ենք մի քանի իրավական ակտեր, որոնք անդրադարձ են կատարել միայն ցեղասպանության խնդրին, բայց միայն ցեղասպանության չէ, այլ նաև մենք պետք է վերացնենք ցեղասպանության հետևանքները, որոնցից ամենա, այսպես ասենք, կարևորը հայ ժողովրդի համար դա հայրենիքի վերադարձն է, այլ և դա տեղի է ունեցել, ցեղասպանությունը տեղի է ունեցել, որպեսզի մեզ զրկեն մեր հայրենիքից։ Այս օրինագծի համար, հիմնավորման համար ես աշխատանք եմ վարել այս 4 ակադեմիական գրքերից, որոնք մեր ազգային ակադեմիայի հրատարակչություններն են, և այստեղ ամենահեղինակավոր պատմաբանների աշխատանքներից եմ ես հիմնավորումը կատարել այս օրենքի նախագծի, և նաև Կիլիկիայի մասով մեկ այլ գրքից եմ օգտվել, և իհարկե դուք վերջում կտեսնեք, 10 էջն էլ պատրաստվել է պարոն Պապյանի կողմից, հիմնավորման 10 էջը։ Ես կցանկանայի, որ դուք սա այս օրենքի նախագիծը և հիմնավորումը լայն լուսաբանեիք, լայնորեն լուսաբանեիք և տարածեիք։ Հիմնական իմ խնդրանքը ձեզանից դա է։ Իհարկե ես պատրաստ կլինեմ նաև ձեզ պատասխանել օրենքի նախագծի հետ կապված բոլոր հարցերին, բայց պետք է ասեմ, որ այսօր մեր ազգային անվտանգության հայեցակարգը միանշանակ լուրջ վերանայման խնդիր ունի։ Մենք ունենք ընդամենը մեկ փաստաթուղթ ազգային անվտանգության հայեցակարգի վերաբերյալ, որը ընդունվել է դեռ 2007 թվականին, և դա արդեն բավականին հին է, և աշխարհի այս քարտեզի դեֆորմացիան մեզ ոչ միայն հուշում է, այլ նաև սթափության կոչ է անում, որ մենք այլևս իրավունք չունենք սպասենք և ընգնենք իրադարձությունների հետևանքների հետևից, այլ մենք ինքներս պետք է միջոցներ ձեռնարկենք, թե մեր ազգային անվտանգության հայեցակարգի վերանայման, մեր ուղենիշների առումով, թե ընդհանրապես։ Ես իհարկե այս բոլոր իրադարձությունները հենց այնպես տեղի չեն ունենում, և Գյումրիի ողբերգությունը նույնպես պետք է այս ամենի համատեքստում նայել և նայել ընդհանուրի մեջ, այլ ոչ թե որպես մեկ մասնավոր դեպք։ Եվ փորձեմ նաև անդրադարձ կատարել Գյումրիում տեղի ունեցած իրադարձություններին, ասեմ, որ առաջի հերթին այս իրավահարաբերությունները, որը գոյություն ունեն Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության միջև, կարգավորվում են ոչ միայն 1990 ռազմաբազայի վերաբերյալ, ոչ միայն համաձայնագրի այդ մեր իրավահարաբերությունները կարգավորվում են ոչ միայն ռազմաբազայի առկայության համաձայնագրով, այլ նաև սահմանապահ ռուսական զորքերի վերաբերյալ
պայմանագրով, որը կնքվել է 1992 թվականի սեպտեմբերին, եւ այստեղ ակնհայտ է, որ Ռուսաստանի Դաշնության կողմից ոտնահարվել է հենց այդ միջազգային պայմանագիրը, որ մենք բոլորը անդրադարձ կատարեցին ռազմաբազայի պայմանագրի դրույթին, բայց այստեղ նաեւ շատ կարեւոր է, որ եթե տվյալ հանցագործին այդ մեղադրյալին, որի նկատմամբ արդեն կա մեղադրանք եւ որի նկատմամբ Ռուսաստանի Դաշնության դատարանի կողմից կա կալանքի առնել, կալանքի տակ պահելու որոշում, մինչեւ նրան հանձնելը ռազմաբազային, նրան արգելակի տակ են վերցրել ռուս սահմանապահները, որի գործառույթների մեջ չի մտնում ռազմաբազայի հետ նման իրավահարաբերություններ իրականացնելը։ Պատկերացրեք, այդ սահմանին ցանկացած անձի կարող են վերցնել արգելանքի տակ, ով փորձ է կատարում ապօրինի հատել այդ սահմանը։ Դա կարող է լինել ռուս զինվոր, կարող է լինել հայ ինչ-որ մի քաղաքացի, կարող է լինել այլ պետության քաղաքացի, բոլորը կարող են լինել։ Այդ պահին այդտեղ գործող սահմանապահ, ռուս սահմանապահ զորքերի իրավասության ներքո է գտնվում, ուղղակի վերցնել այդ իրավախախտին արգելանքի տակ, կատարել հետաքնչական գործողություններ, բայց դրանից հետո նա իրավասու չէ որևիցե այլ գործառույթ իրականացնելու, կապ հաստատելու ռազմաբազայի ներկայացուցիչների հետ։